Անուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն Փոլոր խնամող դեր Քու սուրբ եւ գյուղդ Բահաբան տիր աչքերուս Որ այլևս անարակ ու ցանգացող աչքեր աչքով չնայիմ Եվ ականջներուս Որ ախորժ չսկամ չար խոսքեր լսել է Եվ փերանիս Որ սրություն չխոսիմ Եվ սրդիս, որ չարություն չխորհիմ, Եվ ցերկերուս, որ անլավություն չկործեմ, Եվ ոտկերուս, որ անլանության ճամփաներին չկալեմ, Այլ ուղե ասոնց շարժումը, Որպեսի միշտ կուպատվերաններու համացայն ըլլան, Ամեն բանի մեջ, Եվ ողորմե քու արարածներուտ, Եվ ինձի բազմամեղիս Բարի լույս, բարարավոտ սիրելի քույրեր եւ եղբայրներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցիաց եղբայրակցության հոգեոր ամբիոնին անուններով։ Եվ փառք ուտանք Աստծո, որ այսօր խաղաղության մեջ աչքերն սփացինք, հագարակ եղած բոլոր չարություններուն եւ բադահարներուն, այսօր եւս արևածագի իր ժամանակին ծակեցուց մեր վրա, արդար Աստված է, Ներողամիտ Աստված է, խդրություն չի տնող Աստված է, արիտ տվող Աստված է, որ ամեկ երկվարյան, որ գաբրինք այս ժամանակավոր երկրի վրա, արիտը օգտագործենք մեր մեղքերեն ծերպազատվելու և Աստված բաշտությամբ մեր օրերը լեցնելու։ Այսօր պիտի ընթերցեմ հետևյալ խորակրովածը. Դեր գրնա պարսացնել ոևե անց։ Որոշ մեկնիչներ գենտատրեն, թե բետապրես իր դանը ու իր գործերուն մեջ որոշ ցախորդությունները գանցներ, երբ Հոսեպը իր կովարավ։ Ուշատիր ընթերցումը 39-րդ գլխուն 25-րդ համարներուն գրնա համոզել մեզ այս ուղությամբ Հատկապես 5-րդ համարը, որ գսե, թե դանը մեջ, եւ թե թաշտին մեջ, անոր բոլոր ունեցածին վրա դիրոջը օրհնություն եղավ։ Հոսեպին կալուստով Աստված օրհնեց վետապրեսի դունն ու անոր ամբողջ ունեցածը։ Աստծո օրհնյալ զավակը հետո օրհնություն կդանի, ուր որ երթա։ Եթե դու մտնե, այդ դունը գործնվի Աստծո կողմէ։ Եթե կորզադեղմը աշխատի, Աստված այդ կորզադեղը գողնե, ազդո գողմի օրհնվածը, Աստվածային օրհնությանց պատճառ կդառնա ուր որ երթա։ Հոսեփ ոչինչ ուներ եւ բետապրես զայն ձախու արավ։ Հոսեփ կներկայացնե այն մարդիկը, որոնք ոչինչ ունին։ Աստծո հոգատարությունը Հոսեփին հանդեպ կհիշեցնե մեզի, թե ան երեսի վրա չի թողուր ու չի մորնար աղկատ ու անդեր մարդիկը, այլ ընդհակարակը, հոգ կդանի անոնց, Աստված կարող է աղկատ մարդը քետնեն վերցնել ու զայն տնել թագավորի աթոռին վրա, ճիշտ ինչպես հրավ Հոսեփին, այդ թագավորած 2:8-ը, շարունակելի, ուրեմն եթե դերը ուզե մարդը պարսացնել, ոչ ոք կրնա զայն սքետնել։ Ուրեմն ազդով ստայինք սիրներ։ Եվ աղոթենք, որ այս օրը խաղաղությամբ անցնենք։ Չարը չներ կործե մեր գյանքերուն մեջ, չարը հերանա մեր գյանքերեն։ Եվ ազդո փնությունը վայելենք, օրհնությունները վայելենք, բայթումներ, ըսպանություններ, վիրավորներ, վախի ու սարսափի մթնոլորտ չունենանք։ Թող Աստված բահբանե մեզ իր խաչին եւ արյան բահբանությամբը, ամեն անակնկալ միջատեբերը եւ երեւույթները։ Ձեզի մաղթենք խաղաղ, անվտանգ օր սիրելիներ, առողջություն մեր բոլոր հիվանդներուն, հաջողություն ձեր գործերուն։